Հերդ գնացել է, խոստովանել է, որ ինքն է Արամին հասցրել ինքնասպանության։ Հիմա դու ինձ ասա, ով է եղել այդ օրը այդ տանը։ Ես որոշել եմ ու Լուսինը համաձայն։ Այդ աղջիկ երեխա ու ամուսին ունի։ Ֆրուիր, ովով գոնե դու լավ գիտես, թե այդ ինչ ընտանիքա։ Մեկը վերջում անելու ենք մենք, ոնց որ դու ես ուզում քո համար այդ ամեն ինչը։ Լավ մտածի, ու վերջում ինձ կասաս ինչ ես ուզում, դեռ ուզում։ Մենք դեռ ստիպած ենք լինելու անցնել նենց բաների միջով, երբ պետք է ընտրենք, մի կողմում դու ես, մյուս կողմում են մարդիկ, ովքեր ուզեմ, թե չէ կազմում են իմ ընտանիք։ Նե, հեսե մեր մեքենան կգա, այնտեղից է գալ, հեսե մի քիչ էլ, որ սպասենք, հաստատ կհասնի։ Ինչ եք անում ստեղ։ Պատվից առավել, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։